Լալ Մոհամմադ Նուրա եղբայր Բախտել Ալին շուրջ 2 տարի ապրել եւ վերապատրաստվել են Խորասանում Դաեշի զինյալների կողմից։ Ես 9 տարեկան էի, երբ անդամակցեցի Դաեշին։ Հիմա ես 12 տարեկան եմ։ Նրանք մեզ տարբեր վիդեո խաղեր էին ցույց տալիս եւ սովորեցնում, թե ինչպես պայքարել ու պայթյուններ իրականացնել։ Տղաները նրանց հորոքնությամբ փախոսի դիմելուց հետո վերադարձել ու ապրում են սովորական կյանքով, փորձելով կրկին ինտեգրվել հասարակության մեջ։ Ամերիկայի զանի նկարանող խումբը այցելել էր տղաներին Արևելյան Աֆղանստանի Նանգարհար նահանգի աչին թաղամասում գտնվող իրենց տանն ու զրուցել նրանց հետ նահանգային ոստիկանապետի եւ նրանց հոր ներկայությամբ։ Հորասանում Դաեշի հրամանատարները նստում էին մեզ հետ ժամերով ու ցույց տալիս մահմեդականներին ճնշող անհավատների տեսագրությունները։ Նրանք մեզ էին ասում, որ տեղական ոստիկանությունն ու բանակը իրենց տիկնիկներն էին, որ մենք պետք է ջիհադ իրականացնենք նրանց դեմ։ Տղաների հայրը Թավես Խանը, անդամակցելով Դաեշին եւ հավատալով նրանց գաղափարներին, որոշել էր որդիներին էլ տանել իր հետ։ Ես 16 տարեկան էի, այն ժամանակ դեռ մորուք չունեի։ Այնտեղ շատ էին երեխաները։ Մեզ ասում էին, որ մահապարտներն իրենց պայթեցնելով ուղիղ դրախտ են գնալու։ Մեզ սովորեցնում էին պայքարել ու նախապատրաստում ինքնասպանության։ Երեխաները Դաեշի ճամբարում ռազմական պատրաստվածության դասընթացների են մասնակցում։ Նրանց սովորեցնում էին օգտվել տարատեսակ ատրճանակներից եւ ավտոմատներից, ինչպես նաեւ պայթուցիկներ տեղադրել։ Դասընթացի վերջնական նպատակը երեխաներից մահապարտ ստանալն էր, ինքնասպանության նախապատրաստելը։ Դաեշի մարտիկներն ինձ ասացին, որ մենք պատրաստվում էինք հարձակման, որ նրանք հետևում կմնան ու կրակ կբացեն, իսկ մենք պետք է առջևից գնայինք ու պայթեցնեինք մեզ։ Մարտը սակայն չէր գնացել ըստ ծրագրի եւ Դաեշի անդամները զախողվել էին։ Մենք սարսափելի տեսարաների ու բազմաթիվ անմեղ մարդկանց կոտորացի ականատես եղանք։ Մենք էլ էինք ցանկանում մի քանի հոգու սպանել, քանի որ մեզ ասել էին, որ Աստված մեզ սրբազան պարգևներ կշնորհի դրա դիմաց։ Ի վերջո Թավես Խանի տղաների հոր համբերության բաժակը լցվել էր եւ նա որոշել էր որդիների եւ Դաեշի նախկին զինյալների հետ դիմել փախուստի։ Այժմ Թավեսը աշխատում է տարածքային ոստիկանությունում, բայց չի թերագնահատում Դաեշի վտանգը, քանի որ նրա խոսքերով Դաեշը ցանկանում է կրկին վերականգնել վերահսկողությունը այս տարածաշրջանում։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։